այդ աշխատանքներսքին են դարձած սկզբից։ Մեր ուսումնասիրությունները ցույց էին տալիս, որ գնային մեծ տարբերություն կա, որը որ կարող է հաստել ոչ լեգալ ճանապարհով ներմուծմանը։ Մենք փոփոխության գնացեցինք, դուրին արվելի կազմակերպեցինք այդ ներմուծման նույնականացման աշխատանքները։ Ամեն ամիս մենք հանդիպում ենք ներգրողների, արտադրողների հետ եւ եկել ենք մի ընդհանուր հայտարարի, որ հաշվի առնելով այդ դեղերի ներմուծումը այսօր եւ ոչ լեգալ շրջանառությունը կանխելու ուղղությունը իրար հետ պետք է զարգացնենք, նրանք գների նվազեցման ճանապարհ ընտրեցին մեր ողջ։ Մասնավորապես նման հայտարարություններ արեցին GlaxoSmithKline, La Roche Hoffmann, Takeda Nicomed կազմակերպությունները, Gedeon Richter կազմակերպությունը եւ գները նվազեցրեցին համատելով Ռուսաստանի, Ղազախստանի, Բելարուսի հետ։ Այս պահին մայիս-հոկտեմբեր հատվածի մեջ համատությունները ցույց են տալիս, որ գները առաջի 50 ամենատարածված վաճառքի տեսանկյունից եւ ծավալների ներկրման տեսանկյունից 4 խոշոր ներկրողների դեղատնային ցանցում ուսումնասիրությունների արդյունքում մարզերում եւ Երևան քաղաքում ցույց են տալիս, որ այդ 50 ամենատարածված դեղերի 60%-ը գների փոփոխություն չի տեղի ունեցել, կանկացում չկա, 34% դեպքերում գները նվազել են շուրջ 30%-ով, իսկ մնացած դեպքերում գները բարձրացել են սեզոնային բնույթի մինչև 3%։ Այդ ցույցը